Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին այցելել է Լոռու մարզ, որտեղ ներկա է գտնվել Սպիտակի բժշկական կենտրոնի թվային ճառագայթագրման և ֆլյուրոսկոպիայի սարքի նվիրաբերման արարողությանը։ Բժշկական պատկերագրման այս սարքը ներառված է նոր կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարին աջակցելու նպատակով Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարությանը տրամադրվող 770,000 ԱՄՆ դոլար ընդհանուր արժողությամբ սարքավորումների շարքում։ Սարքավորումները տրամադրվել են ԱՄՆ Եվրոպական հրամանատարության մարդասիրական աջակցության ծրագրով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանն ընդունել է Հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսեյ Մելնիկովին։ Վերջինը ներկայացրել է բեռնափոխադրումների ոլորտում ընկերության գործունեությունը, երկաթուղային ենթակառուցվածքների վիճակը և զարգացման հեռանկարները։ Արշակ Կարապետյանը կարևորել է ընկերության ռազմավարական դերակատարությունը, ինչպես քաղաքացիական նշանակության, այնպես էլ զինված ուժերի կարիքների համար իրականացվող բեռնափոխադրումների գործում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում անդրադարձել է սահմանակից պետությունների հետ հարաբերությունների խորացման ու կարգավորման հնարավորություններին։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է նաև Ադրբեջանի հետ սահմանազատում և սահմանագծում իրականացնելու օրակարգը և նշել է, որ աշխատանքներ են տարվում անհրաժեշտ պայմաններ ստեղծելու ուղղությամբ։ Վարչապետը հույս է հայտնել, որ օր առաջ կկարգավորվի գերիների, պատանդների և պահվող այլանձանց Հայաստան վերադարձնելու գործընթացը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու մասին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հայտարարություններին։ Նա նշել է, որ այդ հայտարարություններում կա երկաթուղին և ճանապարհները վերագործարկելու մասին խոսելու հնարավորություն։ Կառավարության ղեկավարն ընդգծել է, որ այս գործընթացին ակտիվ աջակցելու հրապարակային պատրաստակամություն է ցուցաբերել Ռուսաստանի Դաշնությունը։ Կառավարության որոշմամբ Ջրային Կոմիտեի նախագահ Կարեն Սարգսյանն այսուհետ կզբաղեցնի Գեղարքունիքի մարզպետի պաշտոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այս առիթով շնորհավորել է Կարեն Սարգսյանին և հաջողություններ մաղթել գործունեության մեջ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հայտարարել է, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում ադրբեջանական զինուժի կողմից գերեվարված հայ զինծառայողները և քաղաքացիական անձին ենթարկվել են համակարգված ֆիզիկական և հոգեբանական խոշտանգումների։ Նա ներկայացրել է իրավապաշտպանների կողմից կազմված արտահերձ զեկույց, որը վերաբերում է ադրբեջանի պետության պատասխանատվությանը հայ գերիների իրավունքների կոպիտ խախտումներին, ադրբեջանական զինված ուժերի կողմից նրանց խոշտանգելուն ու անմարդկային վերաբերմունքի ենթարկելուն, գերեվարման պայմաններին քաղաքացիական անձանց իրավական պաշտպանությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով մեկնել է Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսին։ Այցի շրջանակներում նա հանդիպումներ կունենա Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի և նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի հետ։ Նախատեսվում են հայ-վրացական բարձր մակարդակի բանակցություններ, որից հետո Հայաստանի և Վրաստանի վարչապետերը հանդես կգան զանգվածային լրատվության միջոցների համար հայտարարություններով։ Բաքվում տեղի ունեցած ակցիայի ընթացքում ավտոբուսներում, ինչպես նաև Կերողլու տրանսպորտային փոխանակման կենտրոնի էլեկտրոնային տեղեկատվական ցուցանակներին հայտնվել են Հայաստանի բնակավայրերի անունները։ Ցուցանակների վրա հայկական անունները եղել են ջնջված, իսկ նրանց դիմաց գրված է եղել տեղանունների ադրբեջաներեն անվանումները։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Զրուցակիցները ի թիվս այլ հարցերի քննարկել են Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը։ Շարլ Միշելի խնդրանքով Ռուսաստանի նախագահը տեղեկացրել է եռակող համաձայնագրերի դրույթների իրականացման ուղղությամբ ձեռնարկվող քայլերի մասին։ Եվրոպական խորհրդի ղեկավարն իր հերթին Թվիտերում հայտնել է, որ զրույցի ընթացքում քննարկվել են Հայաստանի և Ադրբեջանի միջև իրավիճակի կարգավորման հարցերը։ Միշելը հավելել է, որ այս հարցում անհրաժեշտ է կառուցել երկխոսության և վստահության մթնոլորտ։